Գամանալից Անդրեա Դարցակ արևմտյան եւ ռուսական տարբերակներին Պաստոր Նիկոլ Փաշինյանը սկսել է համաձայնել Արցախի դիրքորոշման հետ, ասում է ռուսական տարբերակն է ըստ էության ամենախոստումնալիցը, հիմա ստացվում է, որ ընդդիմությունը չի կողմնորոշվել եւ չի հստակեցնում, թե ինքն ինչ է առաջարկում։ Գիտեք, շնորհակալ եմ հարցի համար, անջան։ Ռուսական տարբերակը ես էլի կգնեմ, եթե պարունակում է Արցախի արցախահայության անվտանգության երաշխիքներ, ուրեմն ով ուզում է ընդունի դա, ով ուզում է չընդունի դա, նորմալ ադեկվատ ժողովրդի մասը պետք է դա ընդունի։ Հիմա եթե մենք իշխանություն չենք ընդդիմություն ենք, իրենք իշխանություն են ու իրենք դա ընդունել են, հիմա մենք ինչ կանենք, ասենք սխալ է կարևոր ընդունել են։ Այսինքն այստեղ կողմնորոշվելու կամ չկողմնորոշվելու բան չկա։ Կա տարբերակ Արցախի հարց, Արցախի հարցի եւ էջի բաց թողել, որը առաջարկում է Ռուսաստանը, արցախահայության այսօրվա անվտանգության երաշխիքներ եւ վաղվա, ես ինչ եմ կրկնում այսօրը, որտեւ այսօր են իրենք այնտեղ կանգնած, իրենք կրկնում, Ֆրանսիայի զորքը կամ Ամերիկայի կամ չգիտեմով չի գալու այնտեղ կանգնած, հիմա ռուսական ստորաբաժանումները Արցախում են, հիմա դա չընդունենք, այսինքն պետք է ընդունել, պետք է ընդունել այն տարբերակը, որտեղ կա նման բան, եթե դա կառաջարկեր արևմուտքը, այն ժամանակ կխոսենք, ասենք ինչ անենք, արևմուտքն է առաջարկում, բայց արևմուտքը ծեր, արևմուտքը չի առաջարկում, չէ, ես էլ եմ կրկնում, Պուտինը դա ասեց, Պուտինի վերջի հայտարարությունը Արցախի վերաբերյալ, նորից լսեք, այնտեղ ամեն ինչ ասվում է, որ եթե ընտրում են այն տարբերակը, այնտեղից բխում է, որ որևէ շահեկան բան չկա արցախահայության համար եւ պրոբլեմա լինելու։ Եվ հիմա սա չընդունել, ես չգիտեմ, այստեղ իշխանություն, ընդդիմություն, այստեղ հարցը դա չէ, սա հարցը արդեն գլոբալ աշխարհակաղակական հարց է առաջանում։ Դրա համար ես էլ եմ ասում, ով էլ որ դա ընդունում է, ճիշտ է անում, ով ընդունում է ռուսական կոնտինգենտի ներկայությունը Արցախում, նա ճիշտ քայլ է անում, անկախ նրանից դա կլինի Նիկոլ Փաշինյանը, կլինի, չգիտեմ, այլ մարդ, թե կլինի այլ մարդ, դա ինչի է տակ։ Իմ համար կարևոր այն է, որ մեր երկրի անվտանգությունը իրական պաշտպանված լինի, խոսքերի, անիմաստ հեքիաթների, ինչ-որ խոստումների հետևից մենք իրավունք չունենք գնալու, մարդկանց կյանքի խնդիր է։ Եվ երկրորդն էլ, ես էլ վստահ եմ, Ռուսաստանի Դաշնությունը կարծում եմ, որ որոշակի քայլեր կձեռնարկի նաև, որ այն խոսակցությունները, այն բամբասանքները կամ դժգոհությունները, որոնք կարող են լինել եւ տեղի, բան չունեմ ասել, որովհետեւ բաներ կան, որ իհարկե հարցեր կան, այդ հարցերը պետք է քննարկել, բայց ես կարծում եմ իրենք կգնան որոշակի քայլերի, այս առաջիկա հապքի գագաթաժողովը, երբ որ կայանա Երևանում, ես չեմ կարծում, որ Վլադիմիր Պուտինը դատարկա ձեռն է գալու Հայաստան, նա ինչ-որ մի նորություն իրեն բերելու է։ Ես կարծում եմ Պուտինի այցով կփակվի այդ էջը, որ խոսակցություններ չէ գնացին, որ Հայաստանը հապքից կարող է դուրս գալ կամ հապքը կարող է դուրս գալ, ինչ-որ sense չէ, տարբեր խոսակցություններ։ Այդ այցով նախ փակվելու են այդ խոսակցությունները, երկրորդը հստակեցվելու է, որ Հայաստանի միակ եւ կարևորագույն ռազմական դաշնակիցը դա Ռուսաստանի Դաշնությունն է, և հապքն էլ իր հերթին պարտավոր է իրականացնել որոշակի գործառույթներ, զսպող գործառույթներ, և այստեղ այդ հարցերի շարանը, որ կար, ես կարծում եմ այդ հարցերի պատասխանները իր հետ վերելու է Ռուսաստանի նախագահը, և դա մենք կտեսնենք, ես ասեմ։ Այդին ընդառաջ քայլեր են ներկայացնում նաև ԱԺԲ-ն, այսպես ասած, ընդդեմ ակցիաներ եւ այլն եւ այլն, եւ նրանք ուղիղ հայտարարում են, որ Ռուսաստանը թշնամի է։ Դրան իշխանությունը որևէ կերպ չարձագանքեց, պարոն Բաբայան, ինչ կասեք այս գործընթացի մասին։ Իշխանությունները վաղուց չեն արձագանքում նման բաների, երբ որ բացահայտ Երևանի փողոցներում այլ պետությանը թշնամի են համարում եւ նման հայտարարություններ են անում, ես կարծում եմ, որ նամանավանդ այլ պետությունը մեր ռազմավարական դաշնակից պետությունն է եւ բարեկամ ժողովուրդը, դա անթույլատրելի է, անթույլատրելի է բոլոր առումներով, բայց իշխանությունը որդեգրել է, ինչպես տեսնում ենք, ոչինչ չտեսնելու է, ոչինչ չլսելու մեխանիզմ, չնայած մի պահ եղավ, երբ ինչ-որ ակտիվիստների վերման ենթարկեցին, բան ինչ-որ տենց ակցիայի ժամանակ, բայց դա ես կարծում եմ ինչ-որ լրջություն չէր պարունակում իր մեջ,
վերջի այդ ֆաշիստների ֆաշիստների նման այդ ակցիան, որ արեցին, հա, այդ վարվաշ ջահերով, ինչ որ գոռում էին թշնամի, թշնամի, դա իրոք ֆաշիզմի հոտ էր գալի այդ ամենից, եւ դա լավ բանի չի բերելու մեր երկիրը եւ մեր ժողովրդին։ Ես ստապության կոչ եմ անում մարդկանց, թող մի քիչ մտածեն Հայաստանի ապագայի մասին, քան թե հեքիաթների, խոսումների ու արևմտյան գեղեցիկ փաթեթավորված ուրեմն խոստումների հավատա, որտեղ մենք ապրում ենք մի իրականությունում, որը կա, իսկ թե ինչ ենք ցանկանում ունենալ, դա արդեն երկրորդ հարցն է։ Մենք շատ բան կարող ենք ցանկանալ, ուզել, երազել, ծրագրավորել, բայց մենք ապրում ենք ինչ-որ մի իրականության մեջ, որ ունի իր կանոնները, ունի իր բոլոր տիպի ուրեմն անկյունները, եւ այդ անկյունները պետք է լավ պատկերացնենք, էլի, այտենց երազելով կամ ազատ անկախ կորալով կամ չգիտեմ հեռացիր կամ մոռացիր կամ ասենք բանը, որ ասում են մեր թշնամին է, ասենք ինչով է թշնամի, ասենք ոնց կարա թշնամի լինի մի երկիր, որը եկել է թշնամուց, քո ժողովրդի մնացած այն մասնիկը, որը պարզ կարող էր կոտորվել, փրկել է, այսօր ընդեղ կանգնած է, ոնց կարա քո թշնամին, որ Թուրքիայի հետ սահմանա պաշտպանում, ոնց կարող է դժնամի, այդ մարդուն այդ հարցերը տալիս ես, իրավապես չգիտեմ ինչ է առաջանում ուղերի մեջ, էլի, որ այդ հարցերին պետք է կարողանան պատասխանել, բայց ցավոք սրտի շատ շատերը չեն կարող դա հասկանան, պատկերացնեն, եւ չգիտեմ, մարդկանց ուղերի լվացումով են երևի զբաղվում շատերը դրսից։ Եվ պարոն Բաբայան, տարիներ շարունակ դուք եղել եք ազգային ժողովում պատգամավոր, երբևէ տեսել եք, որ պատգամավորի աթոռին անվտանգության աշխատակից նստի, եւ ընդհանրապես ինչից է վախենում Նիկոլ Փաշինյանը, որտեղ մենք երեք ականատես եղանք, որ ընդ որում երբ դահլիճում միայն ԽՊԱ-կաններն էին, անվտանգության աշխատակից նստել էր պատգամավորի աթոռին։ Ես երբ որ եղել եմ ազգային ժողովում, նման բան չեմ տեսել, ճիշտ ասած, անվտանգության աշխատակիցները հիմնականում դրսում են եղել, կառավարության հարց ու պատասխանի ժամանակ էլ դռների մոտ են եղել, դահլիճում չեմ հիշում դեպք, որ լինեն, բայց դե գիտեք, դա մասնավոր հարցեր են, դա իրենց խնդիրն է, եւ այստեղ գնահատական տալ չեմ կարող, հիմա վերցնենք ինչ-որ մեկը կարողա ուզում է 10 թիկնապահներով մի տեղ գնա, ինչ-որ մեկն էլ նստում է իր մեքենայի ղեկին մենակով գնում է, դա իրենց խնդիրն է, և իրենք են դրա պատասխանատուները, և հիմա ես ինչ ասեմ, ասեմ, որ վատա ուրեմն ունեն, չէ, ինչ-որ իրանք պատկերացումներ կամ բաներ, դա առանձին աշխատանք է, էլի, անվտանգության համակարգը, ես կարծում եմ առանձին աշխատանքը իրենք իրենց հյուծ ունեն այդ հարցերը, դրա համար չեմ ուզենա մեկնաբանել նման հարցեր, բայց որ մեր ժամանակ նման բան չկար, իհարկե ճիշտ է, բայց մեր ժամանակ նաև չկար այս վիճակը, որ այսօր կա, գիտե՞ հաշվի առնենք, որովհետև մեր ժամանակ, այսինքն այն ժամանակ, երբ որ ես էի պատգամավոր, ոչ թե մեր ժամանակ, որտեղ ինչ պատասխան հասկանում են լսողները, ես երբ որ ընդդիմությունում էի, մենք որևէ խնդիր չունեինք, և բացահայտ երկրի վարչապետներին և կառավարություններին շատ տհաճ և դժվար վիճակի մեջ էինք կանգնեցնում, բոլոր վարչապետներին, ովքեր եղել են իմ պատգամավորության ժամանակ, անձամբ ես տվել եմ ամենատհաճ հարցերը։ Նախագահների ինստիտուտը այնպես չէ, որ ծար ազգային ժողովում հարց ու պատասխան իրականացվեր, վարչապետներ գալիս, և բնական է, ես չեմ ունեցել նման հնարավորություն, բայց բնական է, որ հարց ուղղվում էր իշխանություններին և նախարարներին և ամեն ինչում, և դա եղել է մեր գործունեությունը ազգային ժողովում, այսինքն օրենքներից սկսած մինչև այդ բոլոր մասերը, իհարկե եղել են նաև բոյկոտներ, բայց դա չի նշանակում, որ մենք չենք դեմ հարցերին պատասխանել կամ հարցեր տվել, որովհետև չէ, որ հանրությունը նայում է, և քո դիսկուրսը դու ճիշտ ես, թե սխալ, պետք է գնահատի հանրությունը, եթե դու չունես հարթակ այդ դիսկուրսը անցկացնելու, եթե դու չունես հարթակ, որտեղ քո ճշմարտությունը մատուցես հանրությանը, և քո այն մեղադրանքները, որ դու մեղադրում ես, հանրայնորեն ներկայացնես հասցեատիրոջը, և չստանաս պատասխան կամ ստանաս պատասխան, այս ամեն ինչը չանես, ես կարծում եմ, դու թուլացնում ես քո քաղաքական կշիռը, և թուլացնում ես քո ասելիքների ճշմարտացիությունն ու իմաստությունը, որովհետև եթե չկա խոսք,
եթե չկա դեմարդեմ, չկա որևէ բանավեճ, նաև դրա փոխարեն չկա դրսի ճնշում, ուրեմն ոչինչ չկա։ Ասում եք այն ժամանակ ուրիշ էր, հիմա ուրիշ, այսինքն հիմա կա վախենալու բան, ընդունում եք, որ վախենում են իրենք։ Ես չեմ կարող ասել, հնարավոր է վախենում են, ինչի՞ չէ որ։ Ինչի՞ չէ որ։ Դե գիտեք, ես վարչապետ չեմ եղել, չեմ կարող ասել, ընդեղ վախենալու բան կա թե չէ։ Դե ճանաչում եմ, բայց չեմ կարող իրա փոխարեն պատասխանել, ճիշտ հասկացեք, մարդ այնպիսի բան ա, որ ունի վախեր։ Մարդ կա, օրինակ, լիֆտի մեջ ա վախենում մնալուց, ու ահա որ վախենում։ Մարդ կա շնից ա վախենում։ Փաշինյանը ազգային ժողովից։ Մարդ կա ազգային ժողովից, ես չեմ կարող ասել։ Դա որ այդ հարցերը Փաշինյանին տվեք։ Շնորհակալ եմ, երևի թե սահմանափակենք, եթե հարցեր չկա։ Նաև շնորհավորում եմ ուսանողության այսօրվա միջազգային օրը, այսօր ուսանողության օրն է, և մաղթում եմ, որ մեր ուսանողությունը լինի ակտիվ, որովհետև երկրում այսպիսի իրավիճակ է, բայց ուսանողական այդպիսի ինչ-որ բաներ շատ աչքի չեն ընկնում։ Ես հիշում եմ մեր ժամանակ, օրինակ, մենք շատ ակտիվ էինք այս հարցերում և ակտիվ գործունեություն էր ծավալվում, չնայած որ այսօր ավելի շատ են հնարավորությունները, հա, այս ժամանակ ոչ Facebook կար, ոչ ինտերնետ կար, առողջություն։ Ավելի ակտիվ լինեն այսօրվային մարդկանց ուսանողության շնորհակալ։